Ընց բարդ հանդիպումներով նախ առաջին տուրում Գագիկ խոսեմ Վեստ Արմենիան ինչպես նշեցի դեռ միավոր չի վաստակել ու եզրափակում է մրցաշարային աղյուսակը տպարտվեց տեսնենք այսօր ինչ խնդիրներ են փորձելու ստեղծել Արարատի ֆուտբոլիստների համար Լորեցյանը նա նաև կատարում է Վեստ Արմենիայի ավակի պարտականությունները արձակման երյակը համար 19 համար 98 Գագիկ Սիմոնյանն էր ձեր էկրաններին Արարատի գլխավոր մարզիչը խաղն էլ սկսված է ու Վեստ Արմենիայի ֆուտբոլիստներն են գնդակով գլխավոր մարզիչը իրոք շատ բարդ մեկնարկ էր Նարարացիների համար հիմա երվից արված բարձր ստացվեց նախորդ խաղում էլ երկրորդ հարկում լավ գործելու շնորհիվ կարողացան գոլ խփել շարունակվում է Վեստ Արմենիայի գրավը բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ շատ վտանգավոր է հեռացնում են գնդակը Նարարատի ֆուտբոլիստ եզրային նետումը Սերոբ Գալստյանն է մտցնում գնդակը խաղի մեջ Ռազմիկ Հակոբյանն այդ փոխանցում կատարեց Ռուդիկ Մկրտչյան, աջ եզրում ստացել է գնդակը Ռուդիկ Մկրտչյանը, Էդմոն Մովսիսյանը դիմավորել էր նրան եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Այսպիսի անհաջողության առաջ կանգնեց Վեստ Արմենիան, Արարատի ֆուտբոլիստները չկարողացան հարվածել առաջինը հասնել գնդակին, սա ինքնագոլ էր եւ Դավիթ Ջուլիուսը դարձավ ինքնագոլի հեղինակ, փորձում էր հեռացնել գնդակը շատ անհաջող ոտքը դրեց եւ արդյունքում գրավեց սեփական դարպասը 1-0 21-րդ րոպեին Արարատը առաջ է անցնում աշխի մեջ Ռուդիկ Մկրտչյանի կատարած փոխանցումից հետո դարձավ ինքնագոլի հեղինակ Դավիթ Ջուլիուսը ահա եւ կրկնապատկերը շատ լավ էր հսկում Չիդեչուկ Վորանսոմի բեին Չիդեչուկը գնդակին հասնելու հնարավորություններ չուներ բայց Դավիթ Ջուլիուսը Պատահմամբ գնդակը ուղարկեց դարպասային գծի այն կողմ։ Այսպես էլ է լինում Վեստ Արմենիան։ Ավելի շատ էր գրում։ Վեստ Արմենիան փորձում էր վտանգավոր պայեր ստեղծել։ Մզուգի Ռուդիկ Մկրտչյան։ Գոր Մալաքյան շատ լավ փոխանցում կատարեց Մալաքյանը Ռանսոմի բե, Չիդեչուկ Վորանսոմի բե եւ հրկեց դրությունը։ Լորեցյան Էդմոն Մովսիսյան բանականությունը բայց կա ախորդ մրցաշարժանում Տուգանայինից գոլեր խփել է Ռազմիկ Հակոբյանը եւ հիմա էլ որոշեց արվածել հանդիպման հաշիվը հավասարեցնելու համար փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն հերթական դատի խաղացողներին առաջացնել դատարկ տարածություններ եւ վտանգավոր գրոններ ձեռնարկել ահա եւ Անդրե Մենսալաոյի Արվացնում է Ստրելնիկը եւ որսած գնդակը Նեմանյա Լեմայի ճոլիստները Կարապետյան Ռվից է արվացում Կարապետյանը Բարոնդարտը Արցից փոխանցում մրցակցի Տուգանային հրապարակ վտանգավոր էր Փոխանցում Տուգանային հրապարակ Սերոբ Գալստյանը հեռացրեց եւ նետո էլ անաջող վայրեջ կկատարեց Հակագրոյի է անցել Արարատը Կասի Մաջի միացրել է շարժիչը Կասի Մաջին սպասում է Արմեն Նահապետյանին Նահապետյան շատ վտանգավոր է չկար կանոնների խախտում մեկ ֆուտբոլիստի խաբեց երկրորդին անցնել չկարողացավ եւ ֆիքսենք որ Ռեալ գոլային հնարավորություն բաց թողեց Արարատի ֆուտբոլիստը Ալասան Ֆայեն խլել է գնդակը իսկ Արմեն Նահապետյանը շարունակում է գալարվել խոտածածկին Ռուդիկ Մկրտչյան շատ բարձր ընթացավ գնդակը Հիմա արդեն տեսնենք կրկնապատկերը Վլադիմիր Խարատյանին կարողացավ մոտենում է ցակցի Տուգանային հրապարակին փորձում է գտնել խաղանկերներին Խարատյան փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն եւ հեռացնում է գնդակը դե նաեւ Արարատի շատ էին գրողում բայց մինչև 86-րդ րոպեն Ռեալ գոլային պատ չեն ստեղծել Չիդեչուկ Վորանսոմի բե Չիդեչուկ Վորանսոմի բե իքի մոտ Առաքում է գնդակը մրցակցի Տուգանային հրապարակ եւ Տարասենկոն չկարողացավ հարվածել։ Արամ Լորեցյանը հեռանալուց հետո հենց այս ֆուտբոլիստն է իրացնում Տուգանայինները եւ Անկյունայինները շատ վտանգավոր է եւ հիմա էլ դարպասածող հասավ օգնության։ Նեմանյա Լեմայի չիչը եւ եթե գնդակը դարպասին ընթանար, ապա հաշիվը կհավասարվեր։ Տարասենկոն հարվածեց շատ ուժեղ հարված Նեմանյա Լեմայի ուժեղ արված առաջ
Եվ լսվում է Զավեն Հովանիսյանի սուլիչի ձայնը, խաղն ավարտված է Արարատը, Դավիթ Ջուլիուսի խփած ինքնագոլի շնորհիվ նվազագույն հաշվով հաղթեց Վեստ Արմենիային։